ասում է վայ քեզ, որ լսեցիր ու չարեցիր, ավելի լավա չլսեիր, քան թե լսեիր ու չանեիր։ Հա, ասում է այն մարդը, Հիսուսը, ով որ իմ խոսքը իմ մոտ գալիս է, իմ խոսքը լսում է ու նրան անում, ցույց տամ քեզ, թե ում է նման, նման է մի տուն շինող մարդի, որ փորեց, խորացրեց եւ հիմքը ժայռի վրա դրեց։ Եվ երբ որ ջրի հեղեղը եկավ, գետն այն տանը զարկեց եւ չկարողացավ շարժել նրան, որովհետեւ ժայռի վրա էր հաստատված։ Տեսեք ինչից է սկսում Հիսուսը։ Ասում է, ով որ իմ խոսքերը, ով որ գալիս է իմ մոտ, խոսքս լսում է ու անում է, նման է մի մարդու, որ ուզում էր տուն սարքեր, առաջի բանը գիտեք ինչ արեց, գրած է, հողը փորեց, խորացրեց եւ հիմքը ժայռի վրա դրեց։ Նկատում եք, փորեց, խորացրեց, ամեն ինչ արեց, մակերեսային հարաբերություններ իրան պետ չէր, ամեն ինչ արեց, գրածա, որ կպնի ժայռին Հիսուսին, ամեն ինչ արեց, որ փորի հասնի մինչև ժայռը, գրածա, փորեց, խորացրեց եւ ինչ արեց, ժայռի վրա դրեց։ Այնքան կարևոր է, որտեղ ենք դնում մենք։ Որտեղ ենք մեր հարաբերությունները կառուցում։ Այսօրվա խոսքը ես վերնագրել եմ սենց, ամուր կանգնած եմ։ Գրված է՝ տուն սարքողը փորեց, խորացրեց մինչև հասնի ժայռին։ Այս քաղաքում մի հատ թաղամաս կա, կոչվում է Մոսկվա Սիթի։ Լսել եք։ Մի երկու հոգի լսած կլինեն, հա։ Կոչվում է Մոսկվա Սիթի։ Գիտեք Մոսկվա Սիթին ոնց են կառուցել։ Դու գիտեք, այս քաղաքը հիմնականում տորֆի ճահիճի վրա է, ցենց ասած, հա, 4 կոմը ճահիճներ է եւ սեվա հողա եւ այլը, կավա։ Միակ տեղը, որ Մոսկվայի մեջ կա, որտեղ որ ժայռ է, այդ Մոսկվա Սիթիի տակն է։ Սովետական միության ժամանակ մի հատ գիտական ուղակի գտել է այդ տարածքը, որտեղ ժայռ է։ Փլուզումից հետո այդ տեղը հիշեցին, որ տեղ ունենք, որտեղ կարանք բարձրահարկներ սարքենք։ Հիմա Մոսկվա Սիթին հենց այդ ժայռի վրա է կառուցված։ Միակ տեղն է այս քաղաքում, որտեղ հնարավոր է այդպիսի բարձր շենքեր կառուցել։ Ինչի համար։ Ինչի համար, սիրելիս։ Այդ չէին կարա մի հատ Կրեմլի կողքը կառուցեին, մի հատ այնտեղ կառուցեին։ Չէ, փորը հասել են ժայռին։ Փորը հասել են ժայռին, գիտես ինչի։ Պատճառ կա։ Երբ որ ջրի հեղեղը եկավ, գետեր այն տանը զարկեցին եւ չկարողացան շարժել նրան, որովհետեւ ժայռի վրա էր հաստատված։ Տես, ցանկացած հարվածի դիմացա, որովհետեւ ճիշտ տեղ էր կառուցված։ Չի գրած, որովհետեւ արմատուրան եւ բետոնը լավ պինդեր արած։ Պատերը մարմարից էին։ Գրածա, որովհետեւ տակը ճիշտ էր, որովհետեւ հիմքը ճիշտ էր։ Բայց իմ խոսքերը լսողը եւ չանողը նման է մի մարդի, որ տունը հողի վրա շինեց, առանց հիմքի, որ գետը նրան զարկեց, շուտով վայր ընկավ եւ այն տան կործանումը մեծ եղավ։ Զգացիք տարբերությունը։ Ասում է, իմ խոսքերը լսողը, բայց չանողը։ Եկավ լսեց, բայց չարեց։ Մեկը եկավ լսեց, արեց, մեկը եկավ լսեց, չարեց։ Ով որ չարեց, գրածա, կործանվեց նրա տունը։ Երևի մտածեց, ես շատ խելոք եմ, ինձ պետք չի ինչ-որ բաներ ծրագրել, ինչ-որ մեկին կպնել, ես իմ կարծիքը ունեմ։ Հա, մարդիկ գալիս են, լսում են Աստծո խոսքը ու թողում գնում են։ Այ մարդը առանց Աստվածը լավ էլ ապրում եմ, էլի։ Տունը ունեմ, տեղը ունեմ, երեխեքը կան, կնիկը կան, հայկական տարբերակով, գործս կա, Աստված ինչ եմ անում։ Այս վերջերս մի եղբայր էին զանգել մի երկրից, որտեղ շատ ապահովված են։ Պիտի գնամ իրանց մոտ ծառայելու, ասում եմ, մեր մոտ ուղղակի մի քիչ ուրիշ ձև է, մեր մոտ ամեն ինչ ունեն մարդիկ, իրանք Աստծո կարիքը չունեն։ Շատ դժվար է, ասում եմ, մեր մոտ, որ խոսում ես, ասում են, Աստված ինչ եմ անում, ես ունեմ, են ունեմ, են ունեմ, մեր մոտ շատ կարծր են։ Ընդհանրապես ուր գնում եմ, հիմնականում այդ բողոքը կա, ամենտեղ էլ ասում են, մեր մոտ կարծր են։ Կարծր տարածք չկա, սիրելիս, լավ կվալտա պետք, հա, լավ որ հարված ես, ամեն ինչն է կփշրես, հա, նենց չի, որ Հիսուսը, չգիտեմ, Մոսկվայի համար կամ
Ամերիկայի համար գինա վճարել, Ուզբեկստանի համար չի վճարել։ Ամեն տեղ էլ Տեր իրա մարդիկ ունի, ամեն մեկի համար էլ ինքը խաչվել է։ Ամեն մեկն էլ փրկության կարիք ունի, ամեն տեղ էլ իրան սպասողներ կան։ Աստվածաշունչն ասում է, Հիսուսի խոսքերն ասում է. Հունցքը շատ է, մշակներն են քիչ։